Հայաստանը հոկտեմբերին կազմանում կայանալիք BRICS-ի գագաթնաժողովին մասնակցելու է վարչապետ Նիկոլ Փաշինյանի մակարդակով, այս մասին տեղեկացրել է վարչապետի մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանը։ Մոտենք խաղաղության պայմանագրին և պետք է գնանք այդ ճանապարհով, այսօր լրագրողների ճեպազրույցում ասել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը, մեկնաբանելով, թե որոնք են այն 20% հարցերը, որոնք դեռ չեն համաձայնեցվել։ Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սողբանին Սպուտնիկ Արմենիայի հարցին պատասխան հայտնել է, թե Թուրքիայում կայանալիք 3+3 ձևաչափով արտգործնախարարների հանդիպման օրը որոշված է, հստակ ժամկետ կա, դիվանագիտական ուղիներով այդ մասին կհայտարարվի, ասել է նա։ Եվրանձնաժողովի փոխնախագահ Մարգարիտիս Սինասը 2 շաբթի կայցելի Երևան, Եվրամիության և Հայաստանի միջև վիզաների ազատականացման շուրջ երկխոսություն սկսելու համար, ասվում է Եվրանձնաժողովի հրապարակված հայտարարության մեջ։ Միևնույն ժամանակ նշվում է, որ դրա համար Հայաստանը պետք է բարեփոխումներ իրականացնի այնպիսի առանցքային ոլորտներում, ինչպիսիք են սահմանների անվտանգությունը, միգրացիան ճանապարհորդության հետ կապված հիմնարար իրավունքների և ազատությունների հարգումը։ Telegram Messenger-ի թիմը սկսել է փոխել ծառայության աշխատանքի կանոնները Ֆրանսիայում Telegram-ի ղեկավար Պավել Դուրովի սկանդալային ձերբակալությունից հետո մասնավորապես մշակողները թարմացրել են հաջախ տրվող հարցերի բաժինը, նշելով, որ մասնավոր զրույցներն այլևս պաշտպանված չեն մոդերացիայից։ Սեպտեմբերի 5-ին հայ մեծանուն մարմնամարզիկ, ֆիզիկական կուլտուրայի և սպորտի վաստակավոր գործիչ, օլիմպիական խաղերի եռակի չեմպիոն, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն օղակների արքա Ալբերտ Ազարյանի մահվան տարելիցն է։ Այդ կապակցությամբ Կոմիտասի անվան զբոսայգի Պանթեոնում տեղի ունեցել լեգենդար մարմնամարզիկի բրոնզաձուլ արձանի բացման արարողությունը։